Ուժեղ Հայաստան դաշինքի անդամ Նարեկ Կարապետյանը Լոռու մարզի Ագարակ գյուղից տեսանյութ է հրապարակել, որտեղ թիմի հետ միասին շրջայց է կատարում բնակավայրում, տեղում ծանոթանալով բնակիչների հուզող խնդիրներին։ Զրույցի ընթացքում գյուղացիները որպես առաջնային խնդիրներ բարձրաձայնել են տրանսպորտի խնդիրը։ Բնակիչների խոսքով վերջին ամիսներին համայնքում տրանսպորտային կապը դեպի Ստեփանավան գործնականում խաթարված է, ինչը լրջագույն դժվարություններ է ստեղծում առօրյա տեղաշարժի համար։ Հետընտրական շրջանում Ուժեղ Հայաստան դաշինքը մարզային այցելություններով նպատակ ունի ազգային ժողովում դառնալ ժողովրդի ձայնը։ Քաղաքական թիմը պատրաստվում է լինել բոլոր մարզերում, անձամբ տեղեկանալ համայնքների խնդիրներին եւ դրանք հասցնել օրենսդիր մարմնի քննարկմանը, հիմնավոր լուծումներ գտնելու ակնկալիքով։ ԱՄՆ-ն հարվածել է իրանական Բանդերաբաս եւ Շիրազ քաղաքների միջև ընկած կամրջին, որը կարևոր տրանսպորտային հանգույց է։ Հարվածների հետևանքով 7 մարդ զոհվել է, 9 վիրավորվել։ Իրանական ԶԼՄ-ների տվյալներով հարվածի տակ է հայտնվել Բանդերաբասի երկաթուղային կայարանը, որտեղ եւս 2 մարդ է տուժել։ Ի պատասխան Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը բացի Պարսից ծոցի բազաներից հարձակվել է նաև Սիրիայի Ալ-Թանֆ շրջանում ամերիկյան հատուկ գործողությունների կառավարման կենտրոնի վրա։ Ըստ հայտարարության հարձակման հետևանքով ոչնչացվել է ռադիոտեխորոշիչ համակարգ եւ մի քանի ուղղաթիռներ։ Իրանը հարձակվել է Մերձավոր Արևելքում գտնվող ամենառազմական թիրախների վրա ի պատասխան իր տարածքում ԱՄՆ հարվածների։ Հաղորդվել է, որ հակաօդային պաշտպանությունն ակտիվ է եղել։ Հարվածներից հետո հրդեհներ են բռնկվել Բահրեյնի, Քուվեյթի, Իրաքի եւ Հորդանանի ռազմական օբյեկտներում։ Վնասների կամ զոհերի մասին պաշտոնական հաղորդագրություններ դեռևս չկան։ Իրանի Մաշհադ քաղաքի Իմամ Ռեզայի սրբավայրի տարածքում հրդեհ է բռնկվել։ Կրակը տարածվել է Համալիրի օժանդակ շինությունների հատվածում։ Այդտեղ ուղարկավորված են Ալի Խամենեին եւ նախագահ Իբրահիմ Ռայիսին։ Պաշտոնական Թերանը չի հստակեցրել բռնկման պատճառները կամ վնասների իրական չափը։ Թուրքիայի իշխանությունները երկրից կարտաքսեն Ռուսաստանի քաղաքացիներին, որոնք ձերբակալվել են Ստամբուլի Սուրբ Սոֆիա տաճարի այցելուների գոտում բարձրաձայն աստվածաշունչ ընթերցելու եւ հսկիչների նախազգուշացումներն անտեսելու պատճառով։ Թուրքական իրավապահ մարմինները մինչադեպը որակել են որպես ատելության հրահրում եւ հասարակական կարգի դիտավորյալ խախտում։ Ստամբուլում Ռուսաստանի Դաշնության գլխավոր հյուպատոսությունը հաստատել է, որ ձերբակալվածներն արդեն տեղափոխվել են միգրացիոն ծառայության արտաքսման կենտրոն։ Պաշտոնական Անկարան այս կերպ գործնականում կիրառում է 2020 թվականին տաճարը մզկիթի վերածելուց հետո սահմանված խիստ կրոնական արգելքները։ ԱՄՆ Սենատի դեմոկրատները տապալել են 1.15 տրիլիոն դոլար արժողությամբ պաշտոնական բյուջեի նախագիծը։ Քվեարկության ձախողման հիմնական պատճառն Իրանի դեմ առանց կոնգրեսի թույլատվության եւ հստակ ռազմավարության սկսված պատերազմն է։ Ըստ NBC հեռուստաալիքի այդ գործողությունների իրական արժեքը կարող է հասնել 100 միլիարդ դոլարի, ինչը եռակի գերազանցում է Պենտագոնի հրապարակած տվյալները։ Օրենսդիրները քննադատել են սոցիալական ծրագրի կրճատումը եւ ռազմական ծախսերը մինչեւ 1.5 տրիլիոն դոլարի հասցնելու Սպիտակ տան պահանջը։ Այսպիսով տասնամյակներ շարունակ անխափան ընդունվող օրինագիծը վերածվել է իշխանության երկու թևերի միջև քաղաքական լուրջ դիմակայության առարկայի։ Քիր Սթարմերը Կիևում հայտարարել է Ուկրաինային 300 միլիոն եվրո հատկացնելու մասին։ Այս գումարն ուղղվելու է մինչև 2029 թվականը 16 կործանիչից բաղկացած էսկադրիլյա ձևավորելուն։ Չնայած բրիտանական այս ներդրմանը գործարքի իրական արժեքը գնահատվում է շուրջ 2.2 միլիարդ եվրո։ Օգնության փաթեթը ներառում է նաև օդաչուների վերապատրաստման եւ տեխնիկական սպասարկման ծախսերը։ Հատկանշական է, որ Սթարմերն այս խոստումը տվել է հուլիսի 20-ին պաշտոնը լքելուց անմիջապես առաջ, թողնելով ծրագրի հետագա իրագործման պատասխանատվությունը հաջորդ կառավարությանը։ Мы, конечно, отслеживаем все новости, связанные с киевским режимом. Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտարարել է, որ ներկայումս Ուկրաինայի հետ խաղաղ բանակցությունների վերսկսման մոտալուտ հեռանկարներ չկան, թեև Ռուսաստանը պաշտոնապես մնում է բանակցությունների գաղափարին բաց։ Պեսկովը շնորհակալություն է հայտնել Թուրքիային խաղաղ գործընթացներին աջակցելու պատրաստակամության համար, սակայն ընդգծել է, որ ոչ մի նշան չկա բանակցային գործընթացի մոտ ժամանակներս վերականգնման մասին։ Ռուսական կողմի պնդմամբ Ուկրաինայում տեղի ունեցող կառավարական լայնածավալ փոփոխությունները ներառյալ նոր վարչապետի եւ պաշտպանության նախարարի նշանակումը էական ազդեցություն չեն ունենա ընդհանուր դրության վրա, քանի դեռ Կիևը պատրաստ չէ խաղաղ կարգավորմանը տանող որոշում ներկայացնել։ Բանակցությունները դադարեցվել էին դեռևս փետրվարին, երբ Վաշինգտոնի ուշադրությունը շեղվել էր Իրանի դեմ պատերազմի պատճառով։ Մոսկվան շարունակում է մերժել հրադադարի կոչերը, պնդելով, որ իրենց անհրաժեշտ է մշտական համաձայնագիր, այլ ոչ թե ժամանակավոր զինադադար, որը ռուսական կողմի գնահատմամբ Ուկրաինային հնարավորություն կտա ուժեր հավաքել։
Ուկրաինայի մի շարք քաղաքներում բողոքի ակցիաներ են ընթանում ընդդեմ նախագահ Զելենսկու պաշտպանության նախարար Միխայլո Ֆեդերովին պաշտոնից հեռացնելու անսպասելի որոշման։ Կիևում հավաքված հիմնականում երիտասարդ ցուցարարները պաստառներով եւ վանկարկումներով իրենց զայրույթն են հայտնել, պահանջելով դադարեցնել այն, ինչ անվանում են հաղթանակի սաբոտաժ։ Զելենսկին դեռևս չի պարզաբանել Ֆեդերովի հեռացման պատճառները, ինչը լուրջ դժգոհություն է առաջացրել ինչպես հասարակության, այնպես էլ զինվորականների շրջանում։ 35-ամյա Ֆեդերովը, որը նախարարի պաշտոնը ստանձնել էր հունվարին, հասցրել էր համբավ ձեռք բերել կոռուպցիայի դեմ պայքարի, նախարարության աշխատանքի արդիականացման եւ ռազմաճակատում տվյալների վերլուծության միջոցով գործողությունների բարելավման շնորհիվ։ Որոշ վերլուծաբաններ Ֆեդերովի հեռացումը կապում են զինված ուժերի գլխավոր հրամանատար Ալեքսանդր Սիրսկու հետ ունեցած տարաձայնությունների կամ մոբիլիզացիայի գործընթացում հետ։ Զինվորականներն ու փորձագետները Ֆեդերովին համարում են իրենց պատմության մեջ լավագույն պաշտպանության նախարարը։ Օրինակ, հայտնի դրոնային ստորաբաժանման հրամանատար Պավլո Ելիզարովը արդեն հրաժարական է տվել ի նշան բողոքի, որակելով այս որոշումը որպես մեծ չարիք երկրի պաշտպանունակության համար։ Ֆեդերովի գործունեությունը առանձնանում էր բարձր տեխնոլոգիական պատերազմի վրա կենտրոնացմամբ, մասնավորապես ԱԹՍ-ների բանակի հիմնադրամի ստեղծմամբ։ Նրա նախարարությունը նաև առանցքային դեր է խաղացել Ղրիմի ուղղությամբ հարվածներում եւ ռուսական ուժերի կողմից Starlink արբանյակների օգտագործումը սահմանափակելու հարցում։ Ինքը Ֆեդերովը հայտարարել է, որ շարունակելու է պայքարը թշնամու դեմ։ Չինաստանի մի շարք շրջաններում հորդառատ անձրևներն ու թայֆունները հզոր ջրհեղեղների պատճառ են դարձել։ Գուանսի Չժունյան ինքնավար մարզում ջրհեղեղը խլել է առնվազն 39 մարդու կյանք, 9 մարդ էլ դեռևս անհետ կորած է համարվում։ Տարերային աղետից տուժել է ավելի քան 375,000 բնակիչ, 130,000-ից ավելին էլ ստիպված են եղել լքել իրենց տները։ Աղետը լուրջ մտահոգություններ է առաջացրել ենթակառուցվածքների անվտանգության վերաբերյալ, մասնավորապես նահանգներից մեկում 1960 թվականին կառուցված ջրամբարի փլուզումը, որը դարձել է 26 մարդու մահվան պատճառ, ցույց է տվել, որ հնացած կառույցները չեն դիմանում ներկայիս կլիմայական պայմաններին։ Աղետից տուժածներին օգնության ձեռք է մեկնել Արգենտինայի ֆուտբոլի ազգային հավաքականը։ Թիմը որոշել է ջրհեղեղից տուժածներին ուղարկել առաջին անհրաժեշտության պարագաներ, այդ թվում ջուր, սրբիչներ, հագուստ եւ ուսապարկեր։ Ֆուտբոլիստները նշել են, որ այս քայլով ցանկանում են աջակցել իրենց չինացի երկրպագուներին, որոնք ակտիվորեն սատարում են թիմին աշխարհի առաջնության մրցաշարի ընթացքում։ CNN հեռուստաընկերությունը հետաքննություն է հրապարակել Դոնալդ Թրամփի ներդրումների եւ նրա Truth Social սոցիալական ցանցի գրառումների կասկածելի կապի վերաբերյալ։ Ըստ աղբյուրի, նախագահը հանրայնորեն առաջ է մղել ավելի քան 20 ընկերության շահեր, որոնց բաժնետոմսերը ձեռք էր բերել հրապարակումներից ընդամենը օրեր առաջ։ Մասնավորապես Nvidia-ի եւ Tesla-ի խոշոր փաթեթներ գնելուց անմիջապես հետո Թրամփը գրառումներով բարձրացրել է այդ արժեթղթերի գրավչությունը հանրության աչքերում։ Սպիտակ տունն արդեն հերքել է մեղադրանքները, պնդելով, որ նախագահի ֆինանսական միջոցները կառավարում են բացառապես անկախ մասնագիտացված կառույցները։